Այսօր դերասան Լևս Դավթյանի հարսանիքն է։ Դերասանն ամուսնանում է մասնագիտությամբ լուսանկարիչ և երեկոների կազմակերպիչ Սոնա Հակոբյանի հետ։ Հարսանիքի քավորը դերասան Մոսո Կարապետյանն է։ Դերասանուհի Անահիտ Սարդարյանը առաջին կադրերը հրապարակել է Փեսայի տնից, ինչպես դերասանուհին է նշել, ինքն անչափ հուզված է։ Ի դեպ, Լևսը 395,000 դրամ արժողությամբ կոստյում է գրում իր հարսանիքի ժամանակ, այդ մասին ևս հայտնել է դերասանուհի Անահիտ Սարդարյանը։ Սթարնյուզը խոստանում է ներկայացնել հարսանյաց հանդեսի մյուս կադրերը ևս, իսկ այժմ առաջին ու բացառիկ կադրերը մեր հոլովակում։ Դզվան, Լևս ենք է դզվան, խառնվելեր են, այ առաջ ենք համանուսնում, չի ասկան։ Լևս, ծաղիկա, այդ պիտի, այդ աղջկան տաս, ասկանում ես։ Մոսոն պրոստ է եկել ահակցուն երեխեքին, գնա ինքը քավորը չի ես հարսանիքի։ Իրանք եմ 19 տարվա ընկերներն են։ Մոս այդ վզին էլի խնդրում եմ ջան։ Չէ, կապ է ինձ, ես արտեսք դեմից անեինք ախտերը։ Մոսոն չունի պատենց վաբիչքը։ Մոս մուրը չանես։ Իմ վիզը բան մեծ է, Հաստա վիզը։ Գիտենք ջան։ Դեք ջան։ Էսեն 400,000 նոս կոստյումն ալ էս։ Լավ ջան։ Այսօր միշտ կանգնած եմ լինելու իրա մեջքի հետ, որ հենց ուզենա խմի, սենց բզակոթին տա։ Մոս, լավ ես ջան։ Իչեմ 11-ը։ Կոշիկը ես եմ գողանալու հարսանիքը, թուրը ես եմ փաղում, եղա։ Չէ, ես եմ փաղում, թա տուն գա փողը։ Մոսո, սոսարի։ Անել նրամն ի՞նչ։ Մենք տանք, մենք բերենք հետ։ Լևս, սահկար եմ ջան, մի մտածի։ Սոնա ջան, գալիս ենք։ Մենք տղուկ օգնում եկա, մենք էս երկար ճանապարհի համար ունենք սպասել, որ նա մստար լացում է դրսում։ Չենք լացում, մենք երկուսով ենք անցել այդտեղ։ Ճիշտ է։ Ես եմ պահը մեծացրել Լևսի։ Երեխե, հանգստացեք։ Ես ես ամեն ինչ նկարել եմ։ Էդ ի՞նչ եք շարժում ձեր վերանը, ի՞նչ եք գերը։ Հա՞։ Էդ ի՞նչ ես ուտում։ Ի՞նչ է կոյտը։